Տիկին նախարար 2005 ամիս է Ադրբեջանը արհամարում է միջերի որոշումը Լաչինի միջանցքը բացելու ուղղությամբ 3 ամիս է արհամարում է արդարադատության միջազգային դատարանի որոշումը արհամարում է նաև միջազգային կառույցների եւ երկրների պահանջը Լաչինի միջանցքը բացելու ուղղությամբ Մարդու հիմնարար իրավունքները արհամարող եւ միջազգային սկզբունքները ոտնարարող տվյալ երկրին կարգի հրավիրելու կամ պատժելու փոխարեն Եվրամիությունն ու եվրոպական երկրները էներգետիկ ոլորտում պայմանագրեր են կնքում։ Արդյոք դա համահունչ է եվրոպական երկրների արժեքներին եւ արդյոք դա կանաչ լույս չի ընկալվում Բաքվում իրենց գործողությունների համար։ Alors merci de votre question, je réponds en m'adressant à vous, madame, puisque vous ferez la traduction. Ուղարկել է դիտորդական առաքելություն, որը քաղաքացիական առաքելություն է, զինված առաքելություն չէ, եւ որի նպատակն է տեղում արձանագրել իրավիճակը, ինչը հնարավորություն է տալիս Եվրամիությանը, Եվրամիության երկրներին ունենալ ուղիղ առաջին ձեռքից վկայություններ տեղի իրավիճակի մասին, առաքելությունը մեր կարծիքով շատ օգտակար է այդ առումով, եւ այս առաքելության աշխատանքի շնորհիվ է նաեւ, որ կարողանալու ենք առաջ գնալ այս խաղաղության ճանապարհով Եվ հավելեմ պարզապես, որ ինձ համար կարևոր էր այստեղ գալը, որպեսզի մի կողմից մեր աջակցությունը հայտնենք եվրոպական եվրամիության դիտորդական այս առաքելությանը, որը կարևոր աշխատանք է կատարում այստեղ, ու նաև տեղում սեփական աչքերով տեսնել իրավիճակը, մենք իրավիճակի մասին տեղեկանում ենք բնականաբար փաստաթղթերի հիման վրա, բայց տեղում սեփական աչքով տեսնելն էլ շատ կարևոր է եւ եւս մեկ անգամ այս այցով մեր ներկայությամբ վերահաստատել մեր աջակցությունն ու զորակցությունը հայ բարեկամ ժողովրդին։ Ամեն ինչ ավելի լավ ես հասկանում, երբ տեսնում ես քո աչքերով եւ տեսնելով առաջ խաղացում այս նոր դիրքերի վրա, ավելի լավ ենք իրավիճակը հասկանում եւ եւս մեկ անգամ կարևորում ենք այս առաքելությունը։